2017 թվականի հունիսի 18-ին Փանիկ համայնքում կրկնակի տոներ։ Սուրբ Պատարագը մատուցվեց Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի և Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկեների առաջնորդ Արիապատիվ Տեր Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանի ձեռամբ և հնդացած Սուրբ Պատարագի Փանիկի ժողովրդապետ հոգեշնոր հայր Կարնիկ Վարդապետ Հովսեփյանը սրբազան հոր կողմից ստացավ ծայրագույն վարդապետի աստիճան։ Այս հոգևոր բարձր աստիճանի տվչության առիթը հայր Կարնիկի քահանայական ձեռնադրության 15-ամյակն էր և նրա բեղուն հոգևոր վաստակը, որ սկիզբ է առել Սիրիայում և շարունակվում է Փանիկում։ Հայր Կարնիկին ըստ ծիսակարգի ներկայացնում էր Հայաստանի հայ կաթողիկեների նախկին վաստակավոր առաջնորդ Տերնշան Արքեպիսկոպոս Կարաքեհեյանը, ում և ներկայիս առաջնորդ հայրը ուղեց իր հարցը։ Ունի վարդապետության ուսումը և գիտությունը հին և նոր գիտակալաներուն, առաջին սուրբ հայրերուն, գանոներուն և անոնց հավատքի տավանդնության, սուրբ երկրության և Քրիստոսի աստվածային մարտեղության մասին, նազանդ է կաթողիկե սուրբ եկեղեցվով։ Ներկայացուցիչ կամ եկեղեցական արտահայտությամբ Խարտավիլակի դրական պատասխանը փաստում է, որ թեկնածուն արժանի է ծայրագույն վարդապետության աստիճանին։ Այնուհետև Ռաֆայել Սրբազանը խնդրեց հայր Կարնիկին խոստովանել իր հավատքի դավանությունը բոլորի առջև։ Ճարճարվեցավ և տակվեցավ։ Երրորդ օրը հարություն առավ Սուրբ Կիրքերի համաձայն։ Դավանանքի խոստովանությունից հետո հայր Կարնիկը առաջնորդ հոր ձեռքից ստացավ ավետարան և լանջախաճ, ի նշան քարոզության առաքելության շարունակության, ապա ստացավ գավազան։ Ընդուն է այս գավազանը, պատիվի առաջնորդության, որպեսի ճարակորզները տադես, արդար և հանաչար տադաստանով, իսկ նազանդներն ալ հովվես Աստուծո օրենքներուն և պատվիրաններուն համաձայն։ Հայր Կարնիկ ծայրագույն վարդապետ Հովսեփյանը ծնվել է 1976 թվականի մայիսի 20-ին Սիրիայի Մելիքիե քաղաքում։ Տարական կրթությունը ստացել է Մելիքիեի ծխական դպրոցում։ 1987-ից 90 թվականներին սովորել է Հալեպի Մխիթարյան վարժարանում և ապրել Սուրբ Միքայել փոքր Նորենցայարանում։ Բարձրագույն կրթությունը ստացել է նախ Վիեննայի Մխիթարյան միաբանության Նորենցայարանում 1990-ից 95 թվականներին, ապա 1996-ից 2002 թվականներին Հռոմի Լևոնյան քահանայապետական վարժարանում և ավարտել Սուրբ Թովմա Ակվինացու համալսարանի Աստվածաբանության և փիլիսոփայության ֆակուլտետները։ Ստացել է Աստվածաբանության և փիլիսոփայության բակալավրի աստիճաններ։ Կուսակրոն քահանայը ձեռնադրվել 2002 թվականի սեպտեմբերի 14-ին բարձր ջեզիրեի թեմում ձեռամբ Արիապատիվ Պետրոս Արքեպիսկոպոս Միրիաթյանի և նշանակվել Հասակիեի նահանգի հայ կաթողիկե Սուրբ Ընտանյաց եկեղեցու ժողովրդապետ։ Այդ պաշտոնում ծառայել է մինչև 2012 թվականը։ 2013 թվականին ծառայել է Կամիշլիի Սուրբ Հովսեփ Աթորանիստ եկեղեցում, իսկ 2014 թվականի փետրվարին տեղափոխվել է Հայաստան և ծառայել Շիրակի մարզի Աշոստի տարածաշրջանի կաթողիկե համայնքներում որպես փոխժողովրդապետ։ 2015 թվականին նշանակվել է Փանիկի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ և այդ պաշտոնը մեծ արդյունավետությամբ շարունակում է վարել և զարգացնել համայնքի հոգևոր նկարագիրը։ Հայր Կարնիկը նպատակ ունի վերանորոգելու գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցին, քահանայատունը և երիտասարդական լսարանի շենքը։ Հաղորդենք, որ Աստված նրան զորավիկ լինի նոր եռանդով շարունակելու իր առաքելությունը։